Տիգրան Սամելի Արաքելյանի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրված կալանավորումը վերացնել եւ նրան ազատել կալանքից դատական լիստի դահլիճում։ Ազատ ինձ չեմ զգացել, դեպի երբ եղել եմ քրեական հիմնարկում, դա, այսինքն այս փոփոխությունը կարգավիճակի, դա ինձ ազատություն չվերադարձրեց։ Բայց ես եղել եմ նույն ազատության մեջ, եթե դա կարելի է ուղղակի կաղապարապես ընկալել որպես ազատություն։ Ընդամենը փոխվել է կարգավիճակը, ինձ թույլ են տվել, ես որոշեմ որտեղ կգնամ, իսկ այդ թույլատրել չթույլատրելը ամենասկզբից էլ եղել է ապօրին։ Այդպես ես կարող մեկնաբանել։ Ինչպես ապօրինի բռնել են, այնպես էլ ապօրինի բաստում։ Այստեղ որևէ օրենք չկիրառվել բաստում։ Մի փոքր օգտվել էին այս անգամ քրեական դատավարության ռեժիմից։ Քո հաջող քայլը։ Հասարակական հնչեղությունը։ Վերջին նիստերին, վերջին 1.5 ամսվա ընթացքում իրական նման իրական ճնշում կար իշխանությունների վրա, որը թույլ տրվեց ուրեմն նրանց Միքայել Եթերը։ Դատարան մի ասեք, ուրեմն ես մի բան ընդհանուր եմ, եթե ուզում եք պետություն կառուցեք, երբեք թույլ մի տվեք, ուրեմն խորհրդակցական սենյակը դատարանի կից կառուցվի, ուրեմն Բաղրամյան 26-ին, այսինքն նախագահական նստավայրին կից երբեք պետք է չլինի նախագահանը, ուրեմն դատական իշխանության խորհրդակցական սենյակը։ Դա ամենասխալ ճարտարապետությունն է պետության կառուցելու գործում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Թույլ տվեք ես իմ բան։ Այո, փոխելու եմ, ավելի ակտիվ եմ լինելու։ Շնորհակալ եմ։ Իկոջան, ախպերս։ Իկո։ Մեր պայքարը պսակվեց հաջողությամբ։ Մեր բոլոր տղաները, չորսն էլ, այսօր գտնվում են ազատության մեջ և շարունակելու են իրենց պայքարը։ Այո։ Ասեմ, մեծ հաշվով այս վճռից մենք ուրախանալու ոչինչ չունենք։ Այսօրվա վճիրն էլ դա անարդար վճիր է։ Պաստորեն, դատավորը ոտնահարելով արդարացավ բոլոր նորմերը, նորից կայացրեց որոշում, որով մեր տղաներին ճանաչեց մեղավոր։ Մեզ այսպիսի արդարադատություն պետք չի։ Մենք նրան ոչ շնորհակալենք, ոչ գնահատելու ենք, մենք համարելու ենք այսպիսի արդարադատությունը դատապարտված և մեր երկրում նման արդարադատություն երբեք թույլ չենք տա։ Հիմա, այնուամենայնիվ, ես ուզում եմ մի կոնկրետ բան ասեմ այս դատավարության վերաբերյալ։ Այս դատավարությունը շնորհիվ մեր տղաների, Տիգրան Առաքելյանի, Արտակ Կարապետյանի, Սարգիս Գևորգյանի և Դավիթ Կիրամիջանի վերածվեց դատավարության ռեժիմի նկատմամբ։ Այս դատավարության ընթացքում անբաստանյալի նստարանին նստած էին Սերժ Սարգսյանը, Եվա Դարբինյանը, այդ դատախազյանն ինչ է։ Մարտիրոսյան, բազմաթիվ քնիչներ, Տոհենց Աղվան Հովսեփյանը, նրանք բոլորը նստած էին որպես անբաստանյալ այս դատավարության ընթացքում։ Եվ այս դատավարության ընթացքում մեր տղաները ապացուցեցին, որ իրական հանցագործները այդ վերահիշյալ մարդիկ են։